Բարի երեկո հայրենակիցներ, եթերում պաշտպանության բանակի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի գոյամարդ հեռուստացրագրի հերթական թողարկումն է, այսօր ծրագրում։ Բանակային առաջնագիծն անցած 7 օրերի ընթացքում, համաբանակային նշանակության միջոցառումների մասին պատմող համառոտ տեսաշար, սեպտեմբերի 14-ը կապավորների մասնագիտական օր, մեր անդրադարձը, Հայրուն կենսագրություն և նշանակալի ձեռքբերումներ բանակաշինության գործում, առանձին տանկային բրիգադներից մեկը 25 տարեկան է, ծառայողական առօրյան հյուսիսարևելյան ուղղությամբ գործող զորամասերից մեկում, պաշտպանության բանակի ասպետ համույթում սերնդափոխությունը, մանրամասները մեր եզրափակիչ տեսանյութում։ Այս և հարակից այլ թեմաների շուրջ ավելի մանրամասն առաջիկա օպերների ընթացքում։ Սեպտեմբերի 8-ից 14-ն ընկած ժամանակահատվածում Արցախ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը ավելի քան 95 անգամ։ Տարբեր դրամաչափի երաձգային զինատեսակներից հայկական դիրքերի ուղղությամբ արձակելով շուրջ 650 գրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հետևում են հրադադարի պահպանման ռեժիմին և շարունակում վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Սեպտեմբերի 10-ին Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար, գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանի մոտ կայացել է կադրային ընդունելություն, որին մասնակցում էին Պաշտպանության բանակում ծառայություն իրականացնող առաջխաղացման ներկայացված մի խումբ սպաներ։ Ընդունելության ժամանակ բանակի հրամանատարը հետաքրքրվել է նրանց կենսագրական տվյալներով, շնորհավորել ավելի բարձր պաշտոններում նշանակվելու կապակցությամբ, համոզմունք հայտնելով, որ նոր պաշտոններում ևս վերջիններս աչքի կընկնեն բարեխիղճ ծառայությամբ։ Պաշտպանության բանակի 2019 թվականի ուսումնական տարվա պատրաստության պլանի համաձայն զինծառայողների դաշտային վարժվածությունը, կառավարման ունակությունները, քրական և ֆիզիկական պատրաստությունը, ինչպես նաև տարբեր իրավիճակներում ճիշտ կողմնորոշվելու և արագ գործելու կարողություններն ու հմտությունները կատարելագործելու նպատակով, անցնող շաբաթվա ընթացքում գումարտակների հրամանատարների և նրանց տեղակալների հետ Պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ գնդապետ Սամվել Պողոսյանի ղեկավարությամբ անց են կացվել հրամանատարական հավաքներ։ Կարևորելով նման ձևաչափով հավաքները, Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանը հավաքի մասնակիցների հետ հանդիպմանը այնևս մեկ հնարավորություն համարեց համատեղ ու անմիջական պայմաններում անելիքները քննարկելու ճիշտ եզրահանգումների հասնելու համար։ Առիթն օգտագործելով պաշտպանական գերատեսչության ղեկավարը խոսեց բանակաշինության ոլորտում իրականացվող համալիր ծրագրերից, որոնք ուղղված են բանակի մարտունակության շարունակական բարձրացմանն ու կատարելագործմանը և այդ գործընթացում կարևորեց սեփական ունակությունները անընդհատ զարգացնելու պատրաստ հրամկազմի դերը։ Այնուհետև սահմանված դասացուցակի համաձայն, ըստ մասնագիտական խմբերի անցկացվեցին համապատասխան պարապմունքներ, որոնց ընթացքում տեսականին զուգահեռ մեծ տեղ էր հատկացված գործնական, ցուցադրական ու մեթոդական պարապմունքներին։ Միաժամանակ հաշվի առնելով հակառակորդի կողմից իրականացվելիք հավանական գործողությունների բնույթը, մարտավարամասնագիտական պարապմունքներն իրականացվել նաև գիշերային պայմաններում, որոնք ուղղված էին ամենատարբեր իրավիճակներում մարտի վարման, հակառակորդի ուժերի դեմ արդյունավետ պայքարի մեթոդների ու միջոցների կիրառման և համալիր այնպիսի գործողությունների իրականացմանը, որոնք հնարավորություն կընձեռեն այսուհետևս անարեք պայլ Արցախի Հանրապետության սահմանները։ Նպատակը առաջինը կատարելագործել իրանց ունակությունները, ֆունկցիոնալ պարտականությունների կատարումը, մարտական գործողությունների նախապատրաստվելիս և մարտական գործողությունների վարելիս։ Եվ երկրորդը ցուցադրական պարապմունքների միջոցով, մեթոդական պարապմունքների միջոցով ուսուցանել իրանց, ուրեմն նոր մարտավարության հնարքներին, նոր ստեղծված ստորաբաժանումների կիրառման կարգին և երրորդը ուսուցանենք առաջավոր այդ փորձը ենթակա ստորաբաժանումների պատրաստության վերաբերյալ մարտական գործողություններին։ Հավաքներին ներգրաված անձնակազմը ոգևորությամբ ու ակտիվորեն էր մասնակցում անցկացվող պարապմունքներին, գիտակցելով, որ կայուն գիտելիքների ու բարձր մարտական պատրաստվածության շնորհիվ է հնարավոր հաղթահարելու այն դժվարություններն ու մարտահրավերները, որոնք այսօր ծառացած են մեր բանակի ու պետության առջև։ Դրանք նաև հնարավորություն են տալիս ծանոթանալ բնագավառի նորամուծություններին, փոխանակել տարիների փորձն ու միմյանցը հաստատել ավելի սերտ ծառայողական հարաբերություններ։ Կարևորությունը կայարման անում, որ պարբերաբար պետք է որպեսի զինծառայողը ինքը մասնագիտական առումով նոր գիտելիքներ ստանա, զբաղվի ինքնակրթությամբ, ինքնապատրաստությամբ, որովհետև
առաջընթացը շարժման մեջ է բնականաբար, եթե դու չձգտես նոր գետելիքների, նոր որակների, դու քո մասնագիտական ունակությունների մեջ հետնահանջ ես ապրում։ Նման պարապմունքները հնարավորություն են տալիս նախ եւ առաջ փորձի փոխանակում իրականացնել մեր զինակից ընկերների հետ եւ հնարավորություն են տալիս կատարելագործելու մեր ունակությունները թե մարտական պատրաստության, թե մարտական պատրաստականության, թե զորքերի ծառայության մասով եւ այդ ամենը պատրաստում ենք դնել գործողությունների ընթացքում ի ցույց դնել։ Հակառակորդը չի դոփում, նա պատրաստում է, բնականաբար մենք էլ պարտավորենք մեր հերթին, որպեսզի ծառող տիրապետենք նորին, լավագույնին եւ վերապատրաստենք, որպեսզի մշտապես լինենք պատրաստ վիճակում։ Հավելենք, որ հավաքների վերջին օրն անցկացված տուգարկների ընթացքում ամփոփվեցին արդյունքները, կատարվեցին համապատասխան եզրահանգումներ, իսկ նկատված թերությունների ու հետագա անելիքների վերաբերյալ ոլորտի պատասխանատուների կողմից մասնակից հրամկազմին տրվեցին համապատասխան ցուցումներ։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը պայմանագրային հիմունքներով ծառայությանը հրավիրում մինչև 40 տարեկան պահեստազորայինների հետևել մասնագիտությունների գծով. էքսկավատորավար, բուլդոզերավար, գրեյդերավար, շարժիչագործ, ավտոէլեկտրիկ, գազաէլեկտրաեռակցող, փականագործ, վարորդ, սակրավոր, հրաձիգ, նռնակաձիգ, գնդացրորդ, դիպուկահար եւ այլն։ Ծառայության ընթացքում պայմանագրային զինծառայողները կօգտվեն զինծառայողների եւ նրանց ընտանիքների սոցիալական ապահովման մասին Արցախի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված բոլոր իրավունքներից ու արտոնություններից։ Ծառայության ժամկետը սահմանվում է ըստ կողմերի միջև կնքված պայմանագրի պահանջների։ Տեղեկացնում ենք, որ պաշտպանության բանակում ներդրված նոր կարգի համաձայն պայմանագրային հիմունքներով ծառայության ընդունված զինծառայողների ծառայողական պայմանների բարելավման արդյունքում վերջիններիս հնարավորություն կտրվի շաբաթ եւ կիրակի օրերին զբաղվել իրենց ընտանեկան ու կենցաղային հոգսերով։ Իսկ հունիսի 1-ից նրանց տրամադրվող դրամական բավարարման չափը կախված ծառայողական առանձնահատկությունից արդեն իսկ աճել է 15-25%-ով։ Առավել մանրամասն տեղեկություններ ստանալու համար ցանկացողները կարող են դիմել տարածքային զինկոմիսարիատ կամ պաշտպանության բանակի կադրերի բաժին։ Անցնող շաբաթվա ընթացքում պաշտպանության բանակի կապի զորքերն ու առանձին տանկային բրիգադներից մեկը նշել են իրենց կազմավորման հերթական տարեդարձերը։ Մանրամասները ներկայացող տեսանյութերում։ Բանակում նրանք ամենուր են եւ վաստակած մասնաբաժին ունեն ցանկացած զորատեսակի եւ ստորաբաժանման կողմից արձանագրված հաղթանակի, ծառայողական հաջողության եւ այս կամ այն ոլորտում ունեցած ձեռքբերումներում։ Խոսքը վերաբերում է պաշտպանության բանակի կապի եւ ավտոմատ կառավարման համակարգը ներկայացնող զինծառայողներին։ Վերջիններս համակարգի գոյության շուրջ 3 տասնամյակների ընթացքում պատվով կատարելով իրենց առաջադրված մարտական խնդիրները կարողացել են միշտ համակայել ընդանալ օրեցօր կատարելագործող պաշտպանության բանակի շարունակ աճող պահանջների հետ եւ կառույցի ստեղծման հերթական տարեդարձը, որը ավանդաբար նշվում է սեպտեմբերի 14-ին, դիմավորել որպես բանակի զարգացման արդի շրջափուլի լոկոմոտիվներից մեկը։ Կապը դա զորքերի եւ զենքի կառավարման հիմնական միջոցն է։ Ոստի կապի համակարգի գործունեության կայունությունից է կախված ժամանակակից մարտում զորքերի հստակ ղեկավարումը։ Մեր ոլորտը այն ոլորտներից մեկն է, որ տեղում կանգնած չենք, օրեցօր, յուրաքանչյուր օր, արդի, մարտի համապատասխան, մենք կատարելագործում ենք և ներդնում ժամանակակից զորքերի կառավարման համար միջոցներ, տեխնիկական միջոցներ։ Այսօր մենք ունենք կապի այնպիսի մի համակարգ, որի տեխնիկական զինանոցը բացահայտելու հնարավորություն չունենալով հանդերձ կարող ենք պնդել, որ լավագույններից է ոչ միայն տարածաշրջանում, այլև այս առումով չի զիջում անգամ զարգացած շատ երկրների զինված ուժերի։ Այս առումով թերևս հեղափոխական առաջընթաց է արձանագրվել 2016-ի ապրիլյան պատերազմից հետո, և այդ աշխատանքները շարունակվում են առայսօր։ Մեր զորամասերը ներկայումս համավարված են կապի և տեսադիտարկման այնպիսի միջոցներով, որոնք առանց չափազանցության կարելի է համարել տարածաշրջանում լավագույններից մեկը։ Ներկայումս կապի ստորաբաժանումներ ունակ են օրվա ցանկացած ժամի և եղանակի պայմանների ապահովել հուսալի կապ, ընդ որում իրարից անկախ գործող մի քանի կապի տեսակով։ Մարտական գործողությունների վերսկսման դեպքում պաշտպանության բանակի կապի ստորաբաժանումները և համակարգը պատրաստ են կատարելու իրենց արժե դրված խնդիրները։ Նույնիսկ ամենափայլուն հրամանները, մարտի մտահղացումներն ու որոշումները կարող են զորոյացվել, եթե չունենանք կայուն և հուսալի կապի միջոցներ և իրենց գործին լիարժեք տիրապետող ու նվիրյալ մասնագետներ։ Այսօր պաշտպանության բանակում առկա տեխնիկական միջոցները պահանջում են մասնագիտական բարձր որակավորում ունեցող կապավորների առկայություն, և այս առումով ևս ոլորտի պատասխանատուները տանում են հետևողական աշխատանքներ։
Կապի և ավտոմատ կառավարման համակարգերի բաժնի պետ գնդապետ Արաբախշյանը վստահեցնում է, ինչպես այսօր, այնպես էլ ակտիվ մարտական գործողությունների վերսկսման դեպքում պաշտպանության բանակի կապահորները կցուցաբերեն պատրաստության բարձր մակարդակ և իրենց ավանդը կունենան մեր ուժերի հաջող գործողությունները ապահովելու առումով։ Ուզում եմ երախտագիտության խոսք ասեմ մեր ազատամարտիկներին, կապավոր ազատամարտիկներին, մեր ավակ ընկերներին, ուզում եմ շնորհավորել պաշտպանության բանակի ողջ կապի ստորաբաժանների անձնակազմին և բոլորին մաղթում եմ հաջողություն ու համատեղ արդյունավետ աշխատանք իբարս մեր հայրենիքի։ Գոյամարտ հեռուստացրագիրը միանում է կապավորների մասնագիտական տոնոր վակապակցությամբ ստացած բոլոր շնորհավորանքներին և ակնկալում վերջիններից միայն հետագա ծառայողական հաղթանակներ։ 25 տարի առաջ սեպտեմբերի 11-ին Արցախյան ազատամարտում փայլուն մարտական կենսագրություն կերտած տանկիստների և զրահատանկային ստորաբաժանումների հիմքի վրա ստեղծվել է տանկային զորամաս, որը կարողացել է կերտել իրոք փառավոր մարտական կենսագրություն։ Զորամասի առաջին հրամանատարը եղել է այսօր արդեն պահեստազորի գեներալ-մայոր Վարդան Բալայանը։ Հետագա տարիներին այն ղեկավարել են Արթուր Ենգիբարյանը, Գառնիկ Ավանեսյանը, Մխիթար Ավշարյանը և Ժիրայր Պողոսյանը։ Այսօր արդեն շարունակելով զորամասում ձևավորված լավագույն ավանդույթները, գնդապետ Թաթուլ Հայրապետյանի հրամանատարությամբ տանկային բրիգադը շարունակում է կայուն արդյունքներ արձանագրել զորքերի կենսագործունեության բոլոր ուղություններում։ Տոնորվա կապակցությամբ շնորհավորելով նախկին ու ներկա զինծառայողներին, Թաթուլ Հայրապետյանը նաև անդրադարձել է այն հիմնական նպատակներին, որոնց այսուհետ պետք է հասնեն խորհրդային միության հերոս և զրահատանկային զորքերի մարշալ Համազազ Բաբաջանյանի անունը կրող տանկային բրիգադի զինծառայողները։ Կոլեկտիվը բոլորը մի մեզ մուջ վերցրած, մի մեխի ենք խփում, պատրաստության և պատրաստականության առումով պրոբլեմներ չունենք, ուսումնական բազան պատշաճմակարդակի է։ Ընդհանուր առմամբ պլանավորում ենք ավելի գործնականի հետ համամիտ հատուկ ծրագրեր, որոնք կապված են մոտոհրաձգային և տանկային ստորաբաժանումների համար, գիշերային և ցերեկային պայմաններում տարբեր գործնական հրաձգությունների և մեքենավարման առումով։ Ընդհանուր բրիգադը պատրաստ է իր առջև դրված բոլոր խնդիրները կատարելուն, գիշեր թե ցերեկ։ Անձնակազմը պատրաստ է, բարոյական վիճակը լավ է։ Ընդհանուր առմամբ ոչ մի խնդրեմ այս պահի դուրսությամբ չունենք։ Կատարելու ենք ամեն ինչը, որպես մեր ժողովրդի անդորը պահենք։ Գրեթե ամեն տարի զորամասը լավագույնն է ճանաչվում պաշտպանության բանակում և զինված ուժերում։ Բրիգադի մասնակցությամբ ցանկացած զորավարժություն, վերահսկողական գործընթաց կամ այլ բնույթի միջոցառում ունենում է երաշխավորված բարձր արդյունքներ։ Հրամանատարությունն էլ հոգում է, որպեսզի նոր սերնդի ժամկետային զինվորականները իրենց համար են Արցախյան ազատամարտի և բանակաշինության ակունքներում կանգնած ավակների գործի արժանի շարունակողները։ Ամեն պահի պատրաստ ենք մարտական խնդիր կատարելու, թե գիշերը, թե ցերեկ ընդհանրապես կապ չունի։ Մենք մեր անձնակազմով ամեն օր թե տեսական, թե գործնական պարապմունքներ իրականացնում ենք ու մաքսիմալ փորձում ենք հասնել գագաթնակետին ամենալավ արդյունքները ցույց տալու համար։ Այսօր մեր զորամասի հրամանատարության և կարելի ասել ամբողջ անձնակազմի խնդիրը մեկն է՝ շարունակել ձեր բերածը ըստ կարգի, որպեսզի հետագայում կարողանանք ապահովել հաջողություններ, կարողանանք կատարել մեր առջև դրված մարտական խնդիրները և, որ ամենակարևորն է, մեզանից կախված ամեն ինչ անենք, որպեսզի խուսափենք արտակարգ դեպքերից և պատահարներից։ Իհարկե, կարգապահության ուղված բոլոր միջոցառումները կազմակերպվում են առօրյա գործունեության ընթացքում, բայց հստակ կարող եմ նշել, որ այսօր զորամասի հրամանատարի և առհասարակ բոլոր սպաների միակ և առաջնահերթ խնդիրը կարգապահության ուղված միջոցառումները ճիշտ և հստակ կազմակերպելն է, ինչն էլ հանդիսանում է, կարելի ասել, մեր զորամասի հաջողության գրավականներից մեկը։ Զորամասը ակտիվ է նաև բանակ հասարակություն և բանակ դպրոց կապերի շրջանակում իրականացվող միջոցառումների կազմակերպման հարցերում։ Այս առումով լավագույն գնահատականները տալիս են բրիգադին կցված դպրոցների ներկայացուցիչները։ Ամեն տարի զորամասի զինվորների կողմից, սպաների կողմից դպրոցում անցեկացում արիության դասեր, անցեկացում բաց դասեր, կատարում ենք փոխադարձ այցելություններ, աշակերտները բարձր դասան են, առանձնապես աշակերտները, տղաները և աղջիկները ներկայանում են զորամաս, ծանոթանում են զինվորների առօրյա կյանքին, զին տեխնիկային և տա հնարավորություն է ստեղծում, որպեսզի մեր դպրոցը ավարտած երեխաները հետագայում կարողանան իրենց ավելի լավ դրսևորեն ռազմական ծառայության մեջ։ Զորամասի տարեկան տոնորվան նվիրված հանդիսավոր միջոցառման ավարտին հրապարակվել են պաշտպանության բանակի և բրիգադի հրամանատարների հրամանները, որոնց համաձայն մի շարք զինվորականներ պարգևատրվել են արժեքավոր նվերներով, կրծքանշաններով ու պատվոգրերով։
Որոշ ժամկետային զինծառայողների էլ տրամադրվել են կարճաժամկետ արձակուրդներ։ Տոնական միջոցառումը եզրափակվել է անձնակազմի հանդիսավոր շարանցումով։ Գնդապետ Արմեն Գյոզալյանի հրամանատարությամբ գործող զորամասը վերջին շրջանում կայուն արդյունքները արձանագրում զորքերի կենսագործունեության բոլոր ուղություններում, պատմում է Հարություն Մկրտչյանը։ Արցախի հյուսիս արևելյան սահմանագոտին պաշտպանության բանակի զինծառայողներն այս ուղությամբ իրականացնում են շուրջօրյա մարտական հերթապահություն և հուսալիորեն կազմակերպում իրենց վստահված բարդ ու միևնույն ժամանակ պատվաբեր առաքելություն։ Այս ուղությամբ տեղակայված պաշտպանական շրջաններից մեկի զինծառայողները գնդապետ Արմեն Գյոզալյանի հրամանատարությամբ ամենօրյա տքնաջան և պատասխանատու ծառայության շնորհիվ կարողանում են վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրները։ Փորձառու հրամանատարի համոզմամբ զորամասի կենսագործնեության բոլոր ուղություններն են կարևոր, և հաջողություններն արձանագրվում են միայն ամենօրյա հետևողական աշխատանքի շնորհիվ։ Մարտական պատրաստության աստիճանը զորամասում գտնվում է լավ վիճակում։ Յուրաքանչյուր օր համաձայն ծրագրի իրականացումը մարտական պատրաստության պարապմունքներ։ Մեծ շեշտը դնելով ազնակազմի կողմից քրակային պատրաստության, մարտավարական ֆիզիկական պատրաստության և մյուս այլ առարկաները, որովոր ապահովման տեսակներ են, որովոր զինծառայողների կողմից պետք է յուրացվի։ Մարտական պատրաստության կազմակերպման շրջանակներում ամեն օր վերահսկվում է մեր կողմից և յուրաքանչյուր օր ճոկ տասակ օղակներում վերալուծվում օրվա կատարվածը և շաբաթական վաշտերում է վերլուծում, ինչպես նաև գումարտակներում է վերլուծում, կատարում են ամփոփումներ այդ պարապմունքների շրջանակներում, լավագույն ստորաբաժանումները, լավագույն զինծառայողները բոլորը խրախուսվում են։ Զորամասում տիրում է ջերմ ու համերաշխ մթնոլորտ։ Զինծառայողները մեկը մյուսի նկատմամբ փոխատար են, զիջող և պատրաստ դիմացինին սատարելու։ Ծառայողական առողջ մթնոլորտի համար պատասխանատու են բոլոր։ Կրտսեր հրամանատարից մինչև զորամասի հրամանատար անում են ամեն ինչ։ Զորամասի կենսագործնեության բոլոր ուղություններում կայուն հաջողություններ արձանագրելու համար։ Առանձին ուշադրության կենտրոնում են նորակոչիկների պատրաստության ու արմարման հարցերը։ Համահավաք ստորաբաժանման հրամանատարի բարոյական ապահովման գծով տեղակալը վստահ է, որ նորակոչիկների համար ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները ռազմական գործին տիրապետելու և հայրենիքի լիարժեք պաշտպաններ դառնալու համար։ Ուսումնական գումարտակում մարտական պատրաստությունը համաձայն պլանավորված դասացուցակի թեմատիկ հաշվարկների անցակազմում անձնակազմին, նորակոչիկ անձնակազմին սովորացնում ենք, ուսուցանում ենք, պատրաստում ենք, որ մեկնեն մարտական դիրքեր։ Նորակոչիկների հարմարման և զինծառայողների նկատմամբ բանատական վերաբերմունք ցուցաբերելու հարցերում մեծ դեր ունեն նաև կրտսեր հրամանատարները զորամասի սերժանտական խորհրդի նախագահի ղեկավարության։ Ամեն շաբաթ իրականացվող սերժանտական ժողովներում վերջիններս քննարկում են առօրյա հարցերն ու խնդիրները, փնտրում դրանց լուծման եղանակները։ Սերժանտներն ի հայտ են բերում նաև դժվար հարմարվող և տարբեր խնդիրներ ունեցող զինծառայողներին, որոնք ըստ վերադասության ներկայացում են զորամասի հրամանատարության։ Ինչպես զորամասի սերժանտական խորհրդի նախագահն է փաստում, ներկայացվող հարցերին զորամասի հրամանատարությունն անմիջապես արձագանքում է և տալիս համապատասխան լուծումներ։ Սերժանտական անձնակազմի հետ ժողովներ ենք անցկացնում, ասենք ստորաբաժանումների շարքային անձնակազմի հետ ինչ զրույցներ պետք է անցկացնեն, խոսան հիմնականում շարքային անձնակազմի բարեհոգեբանական վիճակը բարձրացնելու նպատակով, որպեսզի, ասենք, առաջացող ցանկացած խնդրի դեպքում դիմեն իրենց
անմիջական հրամանատարակազմին, անմիջական հրամանատարակազմը իրենց սերժանտներն են։ Սերժանտները աշխատանքներ հաստատ տանելու են, որ տվյալ առաջացած խնդրին լուծում տան։ Թե իրենց ուժերից վեր կլինի այդ խնդիրների լուծում տալը, արդեն զեկուցում են իրենց հրամանատարակազմին, վերադաս հրամանատարությանը։ Վերադաս հրամանատարությունը արդեն այդ խնդիրներով կզբաղվի ու հաստատ լուծումը կստանան էլի ցանկացած խնդիր։ Զորամասի իրամատարի մասնավորը մշտական ուշադրության կենտրոնում է մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումները և առաջնագծում կազմակերպող ծառայություն։ Գնդապետ Գյոզալյանը մշտապես շրջում է դիրքերում, շփվում զինծառայողների հետ, հետաքրքրվում առօրյա ծառայության մանրամասներով ու մարտական իրադրությամբ։ Մեկ գավաթ սուրճի շուրջ էլ տղաների հետ առավել անմիջական զրույցի բռնվում և լավագույն արդյունքներով աչքի ընկած զինծառայողներին խրախուսում։ Այստեղ վերջին շրջանում սկայածավալ աշխատանքներ են իրականացվել ինչպես ինժեներ ամրաշինական, այնպես էլ դիրքերի կահավորվածության, տեսադիտարկման համակարգերի տեղադրման և սպառազինության ու ռազմական տեխնիկայի համալրման ուղղություններում։ Մարտական հերթապահության կրումը կազմակերպված է համաձայն գործող կանոնադրությունների ու հրամանների։ Այս պահեդրությամբ հանգիստ է, հրադադարի խախտման դեպքեր տեղի չեն ունեցել։ Իրավիճակը վերահսկելի է մեր բոլորի կողմից, օպերատիվ խմբերի և մեր հրամանատարական կազմի կողմից ամենօրյա ստուգումներ է իրականացվում, իրականացվում են հրանգավորումներ, տեղերում ճշտվում են խնդիրները, մարտական հաշվարկներով գործելու կարգին և առհասարակ ողջ անձնակազմի մարտական խնդիրը։ Մեծ ծավալ ինժեներական աշխատանքները իրականացվել, դեռ շարունակվում է, սպահեդրությամբ նույնպես շարունակվում է, յուրաքանչյուր օր զարգացվում է ինժեներական առումով։ Համար առաջին շեշտը դնելով անձնակազմի անվտանգության պահպանմանը և մարտական դիրքերի ինժեներական աշխատանքները այն կարգով է իրականացում, որ կարողանան շատ արագ կատարեն իրենց առջև դրված խնդիրը և իրենք լինեն ապահով։ Տունունդով Թալիշեցի կրտսեր սերժան Դավիթ Սարգսյանը հպարտ է, որ պաշտպանում է հայրենիքի սահմանները և իր հարազատ տունն ու տեղը։ Դիրքի ավագի պարտականությունները կատարում է պատասխանատվությամբ, առաջնային ուշադրություն դարձնելով զինծառայողների անվտանգության հարցերին։ Դիրքերի ծառայությունը ինչքան էլ որ դժվար է, այնուամենայնիվ հպարտության զգացումն առավել մեծ է։ Մարտական հերթապահություն շատ լավ է կատարվում, դիրքի անձնակազմը միշտ պատրաստ է լինում մարտական իրադրությունը։ Ամեն անգամ, երբ որ բարձանում ենք դիրքի մարզումներ ենք իրականացնում, որպեսզի հակառակորդի առաջ խաղացման ժամանակ կարողանանք նրանց հետ շփրտել։ Դիրքի անձնակազմի տրամադրությունը շատ լավ է, մի ընտանիքի պես բոլորս իրար հետ ուրախ ջերմ, ոնց որ ես իմ տունը իմ եղբայրների հետ եմ, նույն ձև էլ այստեղ ենք բոլորս իրար հետ։ Պաշտպանական շրջանը տարբեր ոչ բարեխիշտ լրատվամիջոցների կողմից վերջին շրջանում հաճախ է թիրախավորվում արժանանալով անհարկի և անհիմ ընդքնադատության։ Զորամասի իրամանատար գնդապետ Արմեն Գյոզալյանը անդրադառնալով վերոնշյալ հրապարակումներին արձանագրում է, որ զորամասին կից ռազմական ոստիկանության բաժանմունքի աշխատակիցները զորամասի իրամանատարության հետ համագործակցված ամենօրյա աշխատանքները իրականացնում և մասնակցում զորամասի առօրյա կյանքին, ինչը բացառում է որևէ դեպքի կամ հանցավոր արարքի աննկատ ու անպատիժ մնալու հավանականություն։ Իսկ իր ու զորամասի անունը վարկաբեկող անհատների ուշադրությունը հրավիրում է զորամասի առջև դրված մարտական առաջադրանքի բարդությանը զորամասի անցած մարտական ուղու և անձնակազմի շրջանում տիրող մթնոլորտի վրա, խորհուրդ տալով հիմնվել միայն հավաստի աղբյուրների տեղեկատվության վրա։ Զորամասի ողջ անձնակազմը իրականացում է այնպիսի մի դժվարագին հատվածում ծառայություն, որտեղ չպետք է զրպարտեն, այլ զրպարտելու համար կարծում եմ պետք է պատասխան տան ու կտան, համոզվացեմ, որ պատասխան կտան։ Ես ինքս հերքում եմ այդ փաստը, չի եղել նմանատիպ երևույթ, 3 օր առաջ հայտնվել այսպիսի մի հատ նյութ, եթե ուշադիր ընթերցում ես այդ նյութը, ընթերցող անձը ինքը անմիջապես կգիտակցի, որ այդ նյութը անհեթեթություն է, դա ուղղակի զրպարտություն է, դա իրականության հետ չի համապատասխանում։ Այն առումով, երբ որ ես հրամայել եմ զինծառայողին նստել նստարանին 3 օր չքնել ու հաշճուտել, ինչպես կարելի է այդպիսի բան մտածել կամ այդպիսի բան անել։ Նախ զինծառայողը գտնվել է իր ստորաբաժանման կազմի մեջ, ստորաբաժանման հետ հաճախել է ճաշարան, ստորաբաժանման հետ եկել է ստորաբաժանումում քնել է, տվյալ լրագրողներին եմ խնդրում, թող անձամբ ճանաչեն, անձամբ մասնակցեն զորամասային առօրյային, զորամասում իրականացվող ծառայությանը, կազմակերպմանը, իրենց կարծիքը հայտնեն։ Եվ ես ինքս պատրաստ եմ ու իմ անունը և զորամասի անունը պաշտպանելու, դրա համար
թե իրավապահ մարմինների կողմից, թե մարդ ու իրավունքների պաշտպանների կողմից, պետք է այս զրպարտությունը հերքվի։ Իհարկե անհնար է որևէ կոլեկտիվում, հատկապես բանակում, լիովին բացառել խախտումներն ու ժամանակ առ ժամանակի հայտ եկող խնդիրները, բայց վստահությամբ կարելի է փաստել, որ պաշտպանության բանակի յուրաքանչյուր զորամաս, բացի համապատասխան իրավապահ մարմինների վերահսկողությունից, մշտապես բանակի իրամանատարության ուշադրության կենտրոնում է։ Բանակի վարչության կողմից պարբերաբար իրականացվում են ստուգայցեր, զինծառայողների շրջանում կատարվում են անանուն հարցումներ ու անհրաժեշտ այլ աշխատանքներ, որոնք թույլ են տալիս փաստել, որ յուրաքանչյուր հանցանք, յուրաքանչյուր նույնիսկ ամենաաննշան խախտում արձանագրվում է և զեկուցվում ըստ վերադասության, ներկայացվում համապատասխան իրավապահ մարմիններին, ովքեր էլ անմիջապես արձագանքում են և ձեռնարկում անհրաժեշտ բոլոր քայլերը։ Իգիտություն պաշտպանության բանակում պարտադիր ժամկետային ծառայություն անցնող անձնակազմի տեղեկացնում ենք, որ համաձայն բջջային հեռախոսներից օգտվելու նոր կանոնակարգի այսուհետ ժամկետային զինծառայողին թույլատրվում է ունենալ բացառապես տեսագրելու, ձայնագրելու, լուսանկարելու հնարավորություն և համացանցի հասանելիություն չունեցող բջջային հեռախոս։ Հաստատված կանոնակարգը խախտելու դեպքում զինծառայողը կենթարկվի կարգապահական տույժի, իսկ բջջային հեռախոսի մեջ ծառայողական կամ պետական բնույթի գաղտնիք պարունակող տեղեկություններ հայտնաբերվելու պարագայում հնարավոր է նաև քրեական պատասխանատվության։ Հարգելի հայրենակիցներ, Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարությունը զգուշացնում է, հանուն զինծառայողների անվտանգության խստագույնս հորդորում ենք հետևել նոր կանոնակարգով սահմանված բոլոր պահանջներին, ինչպես նաև բջջային հեռախոսով չքննարկել զինվորական ծառայությանը վերաբերող թեմաներ, չթերագնահատելով անգամ ամենահասարակ հեռախոսի հնարավորությունները։ Պաշտպանության բանակի ասպետ համույթում սերնդափոխությունը, այն վերջերս համալրվել է նոր անդամներով, ովքեր շուտով կներկայանան հանդիսատեսին նոր կատարումներով։ Ավելի քան 7 տարի է, ինչ պաշտպանության բանակում ստեղծվել և գործում է ասպետ ռազմահայրենասիրական համույթը, որը հաղթահարելով ժամանակի քննությունը կարողացել է իր արժանի տեղը գտնել ոչ միայն զինվորական առօրյայում։ Բացի զինծառայողների համար անհրաժեշտ ժամանցի ապահովումից, ասպետ համույթը հակտիվ մասնակցություն է ունենում բանակային ու բանակի հետ ուղակի կամ անուղակի առնչություն ունեցող մշակութաժամանցային, հայրենասիրական, հիշատակի և մեծարման միջոցառումների։ Համույթի մենակատարներն ու երաժիշտները ռազմահայրենասիրական ու ժողովրդական կատարումներով կարողացել են արժանանալ ինչպես զինծառայողների, այնպես էլ հասարակական տարբեր շրջանակների վստահությանն ու ընդունելությանը, ուրույն տեղ զբաղեցնելով պաշտպանության բանակի և հանրապետության հոգևոր մշակութային կյանքում։ Այս մասին հիշելու առիթը օրերս պաշտպանության բանակի կենտրոնական ենթակայության զորամասերից մեկում անցկացված ասպետ համույթի մենակատարների և գործիքային կատարողների հերթական ընտրություններ։ Բաղկացած լինելով բացառապես ժամկետային զինծառայողներից, այստեղ ևս, ինչպես ողջ պաշտպանության բանակում ընթացող բնականոն սերնդափոխության արդյունքում, զորացրվողներին փոխարինելու են գալիս նորերը։ Նրանցից լավագույններին ընտրելու և գործընթացն առավել օբյեկտիվ ու անաչառ կազմակերպելու նպատակով Ստեփանակերտի Արևիկ մանկապատանեկան ստեղծագործական և Կոմիտասի երաշտական կենտրոնների համապատասխան մասնագետների կողմից կազմավորվել էր արհեստավարժ հանձնաժողով։ Մեկ առ մեկ, իսկ անհրաժեշտության դեպքում նաև խմբային կազմով լսելով երգիչ մենակատարներին ու գործիքային կատարողներին, մասնագետներն ըստ յուրաքանչյուրի երաշտական արժանիքների տվեցին իրենց գնահատականները։ Տարեստարի ասպետ համույթը ավելի է կատարելագործվում իր երաշտական գործունեությամբ, ակտիվորեն ներգրավվելով բանակային, ներզորամասային տարբեր միջոցառումների, հատկապես անձնակազմի ժամանցի և հանգստի կազմակերպման հարցերում, ինչպես նաև տարաբնույթ ռազմահայրենասիրական ուղղվածության միջոցառումներում։ Եվ պետք է խոստովանել, որ համույթը իր առջև դրված խնդիրը կատարում է բավականին բարձր մակարդակով և կարողանում է անձնակազմի առջև իր հայրենասիրական ելույթներով ու նաև ոգեշնչող ծրագրերով բարձրացնել անձնակազմի մարտական ոգին ու նաև նպաստել նրանց գեղագիտական դաստիարակության զարգացմանը։ Հավելենք, որ ժյուրիի կողմից մրցութային կարգով ընտրված մասնակիցները առաջիկայում կընդգրկվեն ասպետ համույթի կազմում և հնարավորություն կունենան տարաբնույթ միջոցառումներում ցուցադրելու իրենց հնարավորություններն ու երաշտական ունակությունները։ Բանակային կյանքին վերաբերող պաշտոնական տեղեկատվության ու գոյամարտ հեռուստացրագրի թողարկումներին կարող եք հետևել նաև պաշտպանության նախարարության կայքում։ Իսկ այսօրվա թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Բարի գիշեր։